Ձիեր, կարքեր, տրամվայ եւ ահա տրոլեյբուս։ Տրանսպորտի զարգացման այս կանգառին մարդկությունը հասել է 19-րդ դարի 80-ականներին Գերմանիայում։ Ստացվում է տրոլեյբուսի հայրենիքը Գերմանիան է։ Հենց այնտեղ են ստեղծել եւ կիրառության հանձնել աշխարի առաջին տրոլեյբուսը։ Իսկ ահա Հայաստանում Երևանյան փողոցներում առաջին տրոլեյբուսը ճանապարհ ընկավ ուղիղ 71 տարի առաջ։ Այն ընդունվեց եւ վարորդների եւ ուղևորների կողմից։ Ես մինչև աշխատանքի անցնելը հավատարիմ ուղևոր էի տրոլեյբուսի, աշխատանքի գնալուց միշտ օգտվում էի։ Ես շատ եմ հավանում այս տրանսպորտը, որովհետև մաքուր է եւ ոչ բենզինի հոտ են առնում, ազատ է ավելի, ժողովուրդն էլ այդքան շատ չի եւ ավելի հաճելի կլիներ, որ նման, ասենք, տրանսպորտը ավելի շատ լինի քաղաքում։ Մեքենան արդեն 13 տարի է ես եմ աշխատացնում։ Այս մեքենան մեր համար ամեն ինչ է դառնում։ Եվ տուն, եւ հացի աղբյուր, եւ ամեն ինչ։ Աշխատան։ Պարոն Գիրակոսյանն արդեն 25 տարի է տրոլեյբուս է վարում։ Ճիշտ է, տրոլեյբուսները շատ վաղուց չեն թարմացվել, բայց հմուտ աշխատակիցների շնորհիվ կարողանում են գործը գլուխ բերել ու երկարաձգել հին տրոլեյբուսների կյանքը։ Մեքենաներ կան, որ 40 տարվանից ավել օգտագործում են։ Եթե չլիներ մեր տնօրենը, տնօրինությունը, երևի ես հիմնարն եմ փակվի։ Ժողովրդական խոսք է, հիմա կարկատան անելու պահն է մեքենաներ, էլի։ Մենք այսօր շահագործում ենք բավականին հին տրոլեյբուսներ, որոնց պայստամասերը դժվար է հայթայթել եւ ձեռք բերել, բայց շնորհիվ մեր հմուտ վարպետների մենք կարողանում ենք ինչ որ կերպ փոխարինել կամ մեզ մոտ դա ինչ որ ձևով ստանալ եւ շահագործել այդ հին տրոլեյբուսները։ Բավականին հին մեքենա է, կարող եմ ասել, տարիքով իզնից մեծ է, բայց կապվել եմ, ընտելացել եմ ու ասում եմ բավականին լավ եմ վարում։ Տրոլեյբուսի մի փոքր է, դեպեն շատ լավ տրանսպորտ է, ինչպես ասեմ, վատ է չի։ Այսօր այս տրանսպորտի տեսակը պահպանվել է շնորհիվ նվիրյալ մարդկանց։ Ինչ մարդիկ են աշխատում այս բնակավարում։ Հիմնականում մարդիկ, ովքեր գործ են ունենում բարձր լարման հոսանքի 10000 վոլտից միջև ամենանվազագույնը, նո ասենք, մեր 600 վոլտի։ Այդպիսի հոսանքի երկաթե մեխանիզմների, երկաթե սարքավորումների, այսինքն նրանց կամքն էլ կուռ է այդ հոսանքի եւ այդ երկաթի նման։ Հակառավոտները ես որ ուտին շարժում են չարբախից, երիտասարդները, դպրոցականները աշխատում են, որ տրոլեյբուսով գնան։ Պրոստ մի քիչ էլ, մի քիչ էս թարմացվում է տրոլեյբուսը, նոր է, դա այդ ժամանակ շատ լավ կլինի, աղջիկս։ Դե չեն կանգնում, ես է բոյով եմ, հա ինձ հարմար է, էլի գոնե կանգնելուց կարա բռնում եմ, չեն գնում։ Ես կուզենայի, որ մեր քաղաքը լիքը լիներ տրոլեյբուսներով։ Այսօր մեր տնտեսությունում ունենք 51 տրոլեյբուս, որոնք բավականին հին են։ Քաղաքապետարանը նոր երթուղային ցանց է մշակել, այդ ցանցով նախատեսված է ունենալ եւ շահագործել 101 տրոլեյբուս։ Հուսով եմ, որ այդ տրոլեյբուսները շուտով ձեռք կբերվեն եւ կհասնեն քաղաք եւ կսպասարկեն մեր քաղաքացիներին։ Այսօր տրոլեյբուսը 8-ի պես է պետք Երևան քաղաքին։ Եթե մայրաքաղաքն առանց էլեկտրոտրանսպորտի գործընթացն առանց չէրի։ Ինչպես պարզեցինք, էկոլոգիապես մաքուր այս տրանսպորտը զարգացնելու եւ պահպանելու համար մենք ամեն ինչ ունենք. 22 ենթակայաններ, որոնք սնում են բոլոր տրոլեյբուսներին, մոտ 250 աշխատակից, որոնց մեծ մասն աշխատում է առավոտյան 6-ից մինչեւ ուշ 3-ը ու չեն տրտընջում։ Մնում է միայն նոր տրոլեյբուսներ ներմուծել։ Գուցե 21-րդ դարում տրոլեյբուսները փոքրինչ իրենց տեղը զիջում են ավտոբուսների, բայց էկոլոգիայի պահպանության հարցում այն գերազանցում է գրեթե բոլոր փոխադրամիջոցներին։ Հույս ունենանք, որ շատ շուտով տրոլեյբուսները նոր թափ կհավաքեն ու կհայտնվեն առաջին հորիզոնականներում։